Նայեք ինչ է։ Դադարեցրեք Մինսկի խմբի համանախագահին ձեր անօգնական, ձեր անգործունակության մասին խոսող հայտարարությունները։ Պահանջում ենք օր առաջ Ռուսաստանից, Նահանգներից և Ֆրանսիայից վերականգնել Մինսկի խմբի աշխատանքը։ Երկրորդը, որը ես օր ու գիշեր կարծում եմ պետք է Հայաստանի Հանրապետությունում և հայությունը գիշերը արթնանա, և սրտիցս արյուն է կախում, դա կաթում, դա մեր անօրինական ձևով Ադրբեջանի մարդասպան ռեժիմի տակ գտնվող մեր հարազատ, ես գիտեք, չեմ էլ կարողանում արտահայտել դրանք, մեր տան անդամները պետք է մենք հաշվենք։ Ամեն մեկը պետք է մտածի, որ իր տան անդամը այսօր գտնվում է խոշտանգումների, դաժան վերաբերմունքի բոլոր ձևերի ներքո Ադրբեջանում, որը գործում է այդ անձանց նկատմամբ չէ, այլ միջազգային իրավունքի դեմ հանցագործություններ։ Եվ դա կոչվում է մարդասիրության դեմ հանցագործություն։ Պահանջում ենք արտգործնախարարությունից դադարեցնել այն անիմաստ խոսակցությունները, որ մենք ինչ անում ենք, գաղտնի ենք անում։ Ձեր գաղտնի արածների պատճառով է, որ այսօր Ադրբեջանում են գտնվում այդ անձինք։ Պահանջում ենք օր առաջ նեյտրալ պետության դիմել, թեկուզ նույն Շվեյցարիայի, դիմել բոլոր բարեկամական հարաբերություններ Ադրբեջանի հետ ունեցող պետություններին։ Օր առաջ վերադարձ մեր անօրինական Ադրբեջանում պահվող մեր եղբայրներին։ Շնորհակալ եմ։